Հիմա ինչ է պետք անել։ Կփորձեմ շատ կարճ 3 ես բլոկով այստեղ որոշ եւս շատ պարզ մտքեր ասել։ Այստեղ ինչ որ հատուկ բացահայտումներ չկան կամ կան շատ պարզ քայլեր, որոնք օր հասական վիճակում պետություններում սովորաբար կիրառվում են։ Առաջինը դա իհարկե հանրային կոնսոլիդացիան։ Սա ուղղակի անհրաժեշտ պայման է, առանց սրան ոչինչ չի ստացվելու։ Կոնսոլիդացիան աբստրակտ չի լինում, հենց օդում կոնսոլիդացիա։ Սովորաբար այդ կոնսոլիդացիան լինում է բարձր նպատակների հասնելու համար։ Հիմա ինչ մտքեր են հնչեցնում հիմա։ Միավորվենք, որոգնենք ծանր որոշում կայացնելու համար։ Գիտեք, կոնսոլիդացիան իրականացնում են ժողովրդին հաղթանակի մղելու համար։ Կապիտուլացիայի համար կոնսոլիդացիայի կարիք չկա։ Կապիտուլացիայի համար պետք է հակառակը, դեկոնսոլիդացիա։ Սկսում եք, ես վերջը այս պարզ ճշմարտությունները, ասենք իրար խառնել, ոչ չեմ հասկանում, դա չգիտակցելով է արվում, թե ուղղակի նպատակասլված։ Կապիտուլացիան դեգրադացիա առաջացնում և կապիտուլացիան առաջացնում է նաև անզորության զգացում։ Սա է միգուցե պետք այսօր այն մարդկանց, որոնք կոչ են անում կոնսոլիդացվել, հանրային կոնսոլիդացիա կապիտուլացիայի համար։ Հնչում է նաև թեզ միավորվենք իշխանության շուրջ։ Մոտարապես ես ասացի նաև, ինչու է սա ինչ-որ չափով ինձ համար անհասկանալի, բայց այնուամենայնիվ փորձեմ ստեղ պարզաբանել մի քիչ ավելի խոր։ Խնդիրը լուծելու համար առաջի հերթին պետք է ախտորոշես այդ խնդրի պրոբլեմը և չզոհացնես այդ պրոբլեմը։ Հիմա մեզ ասում են, միավորվենք պրոբլեմի շուրջ։ Հիմա մեր նպատակը ինչն է։ Փրկել Հայաստանը, թե փրկել Հայաստանի պրոբլեմը։ Սա է ըստ էության, այս ամեն ինչից, սենց մնացած սերուց կա, այս առաջարկներից։ Եվ սա բացարձակ ճշմարտություն է ոչ միայն բժշկության մեջ, բժշկության մեջ կա ուռուցք հեռացույթ։ Սա կոնսոլիդացիայի մասին, եթե մենք ուզում ենք հանրային կոնսոլիդացիա, այլ պետք է այդ կոնսոլիդացիան ունենալ բարձր, դժվար հասանելի ժողովրդից կամ պահանջող նպատակների համար։ Այս սրա համար իհարկե պետք է։ Հիմա հենց այդ կոնտեքստում իշխանափոխությունը իմպերատիվ պահանջ է։ Բայց երբ ասում են իշխանափոխություն, գիտեք, իշխանափոխությունը խորհրդարանական երկրում կարող է լինել ամբողջական, կարող է լինել մասնակի, օրինակ, եթե խորհրդարանը ընտրում է մեկ այլ վարչապետ, իրականում դա մասնակի իշխանափոխություն է, քանի որ, այսպես, վերահսկիչ փաթեթը մնում է այդ քաղաքական թիմի մոտ։ Եվ սա այն հարցն է, որը քննարկվելի թեմա կարող է լինել քաղաքական դաշտում։ Մի բանական հայտ է, մենք չենք կարող բուժվել այն միջավայրում, որը մեզ հիվանդացրել է։ Այդ միջավայրը մենք պետք է փոխենք։